Համեցեք, պարոն Տերյան, ուրեմն աշխատում ենք սովորական էլի, ելույթ, հարցեր և ելույթներ, եթե կլինեն, հա։ Պրոֆեսոր Տերյանը ուզեց սկզբից խոսել, հետո նոր իր սլայդները ցույց տալ։ Խոսով ընդեմ չեք, խոսքից հետո, լավ, դա էլ ընդունելի է, չէ՞։ Թե գիտական միջավայրը չի մերժում, շնորհակալ ենք։ Համեցեք, պարոն Տերյան։ Ծեր սլայդներն է, ճիշտ է։ Սիրելի հայրենապնակ հայրենագիցներ, խոսել ես առաջ, կուզեմ մասնավոր շնորհակալություն հայտնել օրիորդ Արուսյակ Թամրազյանին, որովհետև ինքն է, որ սկսպնակայլ առավ Մաշտոցի անվան մատենադարանի գոմե ինձի հայրենիք հրավիրելու և քալ շաբաթ մատենադարանի մեջ տեղի ունեցող նարեգացիական ընթերցումներուն մասնակցելու։ Ուրեմն խորին շնորհակալությունս օրիորդ Արուսյանին։ Եվ ապագ ուզեմ շնորհակալություն հայտնել բարոն Մերուժան Ղարաբեդյանին։ Երկար տարիներ էի վեր ծանոթացած ենք և զեկուցեմ հայ Երուսաղեմի մասին, ամենայն սիրով ընդունեցի, նախ և առաջ ես հոն մեծած եմ Երուսաղեմը սրդիս, հոգիս, շատ մոտ ծննդավայր է, թե հոգեբես և թե ֆիզիկաբես, թե ես հոբե յաֆա ծնած եմ, բայց Երուսաղեմ մեծած եմ, իմ բաբերս տարերով Երուսաղեմ ապրած են, ըստ ոմանց թերևս խաչագիրներու ժամանակեն ի վեր։ Եվ սիրով ընդունեցի, որտև ինձի համար Երուսաղեմի մասին խոսիլը պատրաստության չի գարոդիր, և անշուշտ մեմը որհոս եմ ինչու չէ ըսի բարոն Մերուժանին։ Ուրեմն, ձեզ մի շատեր տստայեմ շատ պաներ իմացած են Երուսաղեմի մասին, թերևս իմ պատմածներուս մեջ մի քիչ նորություններ գիմանակ այդ փախցելի ինձ, որտև շատ կարևոր գետեր գուզեմ շեշտել, որոնք ընդհանրապես չեն շեշտվիր, մինչ Երուսաղեմի մասին գխոսինք։ Միակ վերաբաղությունս անի, որ այս նյութին շուրջ հայերենով երբեք չեմ խոսած նախապես։ Առաջին անգամն է, որ հայ Երուսաղեմի մասին հայերենով գխոսիմ։ Ուրեմն երբեմն անգլերեն բառերը պիտի նայեմ և հայերեն պիտի խոսիմ։ Ուրեմն եթե երբեմն դադամսին բառը կորցնելու խնդրեմ, ներո ամիտ գտնվեցեք։ Իսկ քալով նկարներուն չէի ուզերցեր ուշադրությունը շեղել նկարներով, որտև խիստ կարևոր գետեր անգարելի է նկարներով բացատրել։ Նկարները մեր միասին անցուցած ժամանակվա երկրորդ կիսուն պիտի նայենք բարոն Մերուժանին օգնությամբ, և մինչ ինք նկարները գցնե, ես այդ նկարները առակ-առակ պիտի բացատրեմ։ Ուրեմն անցնենք մեր նյութին, ինչու հայ Երուսաղեմը կարևոր է։ Պիտի սկսիմ երկու գետերով, և եթե իմ բոլոր ասածները մոռնակ,
Փայցած երկու գեդերը հիշեք, դա փավարար է։ Եվ այս երկու գեդերով պիտի սկսեմ։ Նախ եվ առաջ Երուսաղեմը մեր սպյուրքի հայ քաղուտներու մեջ եղած է առաջինը։ Եվ որ մինչև այսօր դագավին գոյադեպ է։ Սա շատ կարևոր գետմն է։ Տարերու ընթացքին ունեցած ենք քանիցս քաղուտներ սպյուրքում, այլև այլ պատճառներով անհետացած են, բայց Երուսաղեմը, հայ Երուսաղեմը կշարունակե մնալ այսքան տարեր։ Ուրեմն, մեր առաջին սպյուրքի քաղտոջախն է, և մինչև այսօր գհարադևե։ Միան այդ քանի մասին մտածելը ինձ համար և հուսամ ձեզ համար մեծ բան է, որտև մենք հաճախ սպիրքով գերակրկրվինք, կմտածենք ինչպես ինչն էլ սպիրքայությունը հայ բահելու, երբեմն կմտածենք նույնիսկ անցյալի քաղուտներու մասին, և գմորնանք ամենակարևոր սպյուրքի հայ քաղուտը մեր պատմության մեջ։ Երկրորդ կարևոր գետը հետևյալն է. Երուսաղեմի մեջ կամ Սուրբ Երկրի մեջ չկա քրիստոնեության որևէ պատմություն առանց հայոց ներկայության։ Այս նախատեսությունը նորից կրկնեմ, որտև խիստ կարևոր է։ Երուսաղեմի քրիստոնեության պատմության մեջ սկիզբեն, մինչև մեր օրերը, չկա սաղիմական քրիստոնեության կամ Սուրբ Երկրի պատմություն առանց հայոց ներկայության։ Այսալ վստայեմ ձեզի ավելի ուշակրաբին է, թե ինչու մեր հայ Երուսաղեմը այսքան կարևոր է մեր ինքնության մեջ։ Քալով հայոց ներկայության սկզբին Երուսաղեմի մեջ ոմանք կպապակին մեզ ընդիքրանով սկսիլ, ես այնքան խանդավար չեմ այդպես սկսելու, որովհետև գիտենք, թե ինչպես մեզ ընդիքրան այնքան արշավանքներ հրած է, Սուրիա, Լիբանան կրաված է, եթե նույնիսկ ալ իր արշավանքները գայսրություն ալ գոչենք, թեև պատմության մեջ թերևս չիգա գայսրությունը, որ այսքան գարջ ժամանակ տևած է և պատմության մեջ գայսրություն կգոչվի, բայց ապացույց չգա մեծ ընդիքրանի Պաղեստին կամ Հրյաստան կրավելը։ Ճիշտ է, որ մինչև այդ կողմերը հասավ, բայց Հրյաստանը մաս չեր գազմեր մեծ ընդիքրանի բերության կամ կայսրության։ Ուրիշներ կան, որոնք կպապակին հայոց Երուսաղեմի ներկայությունը սկսիլ Քրիստոսի ժամանակագից Հովսեփոս պատմիչեն, որ մեզ մանրամասն կնկարագրե հրեից ապստամբությունը հրոմեական գայսրության թեմ և ինչպես Դիդոսը եկավ Երուսաղեմը կրավեց 66-ն սկսյալ և առաջին տարու 70-ին Երուսաղեմը գործանվեցավ անշուշտ լիովին, ի մեջ լալով հրդեհված տաճարը։ Հրոմեական այդ արշավանքը շատ հետաքրական է, և այդ հրոմեական բանակներու հրամանատարությունն ալ շատ կարևոր է, բոլոր անոնք, որոնք Փիլոն եբրայեցու մասին գաղափար ունեն, Դիդոսի բանակներուն հրամանատարը եղած է հրեամը, որ Փիլոն Ալեքսանդրացու եղբորը դղան,
Tiberius Julius Alexander Anunov, vor իր հրեական հավատքը ուրացավ, հրոմեական բանակի ծառայության մեջ մտավ, եւ ինքն էր որ Տիտոսի հոր Վեսպազյան կայսրին կայսր հրճագեց, մինչ Վեսպազյանը Եգիպտոս կգտնվեր, անադեն այս Tiberius Julius Alexander Եգիպտոսի կառավարիչն էր։ Անգե առաջալ 40-ական թվականներուն նույն այս անձը Հրյաստանի կառավարիչ էր, ասենք Բիլակրան է, որ այսպիսի պատմական հրյա անձնավորությունը, որ եղած է Հրյաստանի կառավարիչ եւ ապա Եգիպտոսի, ինքն էր պատասխանատուն Տիտոսի բանակներուն։ Հովսեփոս մեզ կպատմի, թե Երուսաղեմի անգումեն ետք իր երկու լեգիոներեն մին Տիտոս արձակեց, եւ այդ լեգիոնը հաստատված էր Տավրոս լեռներու հարավագոմը, իսկ այն լեգիոնը, որ Տավրոս լեռներու հյուսիսը հաստատված էր, այդ լեգիոնը չարձակեց, այլ իր մոտը բահեց հետաքա արշավանքներու կամ պատերազմներու։ Անշուշտ հարցը հետևյալն է. ով էին անոնք, որոնք Տավրոս լեռան հյուսիսը բանակած էին։ Ըստ ոմանց հայը լալու են, որովհետև մեծն հայքն է Տավրոսի հյուսիսային կողմը։ Բայց պետք է գիտնալ, որ թեև հրոմեական բանակը այդ կողմերը հաստատված լա, պայման չէ, որ հայ ըլլային։ Հրոմեական բանակներու գոյությունը երբեմն դարօրինակ էր, սուրյացի գար, իրաքցի գար, եգիպտացի գար, հյուսիսային աֆրիկացի գար, իմեջը լալով նաև իտալացիներ, եվրոպացիներ, բայց երբ մենք հրոմեական լեգիոն ասենք, սա չի նշանակ, որ իտալացի հրոմեացիներ են։ Եվ անշուշտ կային հրոմեական լեգիոններու մեջ շատ հայեր, եթե ոչ թերևս լրիվ հայ բանակը։ Գինենք, որ հրոմեացիները ունեին լեգիոնը Արմենիակա անունով, բայց նույնիսկ ասոնքալ հայ չէին, բայց Հայաստանի մեջ հաստատված էին։ Ուրեմն այսպես դժվար է մեզ ընդիքրանով սկսիլ, և դժվար է նույնպես Տիտոսի հրոմեական բանակներով սկսիլ գետմը հաստատելու, թե երբվն է հայոց ներկայությունը Երուսաղեմի մեջ էր։ Ըստ ինձի մեր ներկայությունը Երուսաղեմի մեջ կսկսի քրիստոնեության պատմությունով։ Անշուշտ առաջին թարուն հավանական է, որ Երուսաղեմ հայեր կգտնվին, բայց իրենց ովը լալը չեն գիտեր, ինչ կնեին, անալ չեն գիտեր։ Եվ երկրորդ թարու սկիզբը, Երուսաղեմը լրիվ հեթանոսական քաղաք էր։ Հադրիանոս կայսրը, երբ Երուսաղեմը քրավեց, որպեսի առիթ չդա հրյաներուն, անգամ ևս ապստամբելու հրոմեացիներուն թեմ, Երուսաղեմի ավերակները բարացիորեն հերգեց եզներով և արորներով, որպեսի հրյակ ամբողջովին մորանան իրենց երուսաղեմական արմատները։ Եվ անշուշտ նույնիսկ Երուսաղեմի գործանում են ետ 70 թվականին, երբ պարիսեցիներու ներգայացուիչները մոտեցան Տիտոսին արդոնություն խնդրելով Երուսաղեմ մնալու, Տիտոս արգելեց նույն պատճառով, ասավ կացեք Գալիլեա հաստատվեցեք, այդ վնաս չունի, բայց ոչ Երուսաղեմ։ Ուրեմն
Arachin Tarun Yerusalem Manats Pladag, Yegro Tarun Yav Hetanosagan Kahak, Voruanuner Ila Capitolina, Jupiter Capitolinisi Anunov, Romeagan Chastvazin, Yevak Pes Manats, Minchev Mezen Constantini Mor, Christonia Tarnala, Yerusalem Kale, I think an Yerusalem mech Christonitian badutune iskaves kskskisi korts karakelots kirken astin Byzantagan gaisrutian badmutyunov vorbes Christonia yegav Yerusalem vorbes ukhtavor yev mtatrats er Ամեն կինով Քրիստոսի խաչը փնդրել եւ գտնել։ Անշուշտ շատ մարասպելներ կան, թե ինչպես այդ աշխատանքը սկսավ, եւ անշուշտ պատմություն է, թե աղբանոցի մը հադագը երեք խաչեր գտնվեցան եւ շփոթված էին, թե այս երեքեն Vore Gernalal Christosi Hache. Ambes miavor kaki mech hivant Sturisharaspeli Merial Batani Magar. Yev ait Yerek Hachere Megun Vera Yerp Anse Yergan Tsutsin Arochatsav Yevgam Harutunarav. Yevait Pisov Jansan or Gam Gitsanti Aitalalue. Christosi iskagan khache. Այս դոնը անշուշտ մեր եկեղեցին գդոն է, քյութ խաչի դոնով, որ մեզ համար խաչի վերապերյալ դոներեն ամենակարևորներեն մին է, և ասոր կհետևի ալ ավելի կարևոր դոմը, որ է խաչ վերացի դոնը սեպտեմբերի 50-ին. Այս դոնը շատ կարևոր դոմն է, Yerusalemi Christonitian Badmutian match. Yerusalem aisorerun uner yebiskoposma vorun anuner Magarios. Konstantin Gaisre Makarios yebiskoposen aitaden patriarkutyun chigar. Yerusalemi patriarkutyunը գսկսի Կագետոնի ժողովեն աստին, բայց ոչ 4-րդ տարուն։ Ուրեմն Մակարիոս եպիսկոպոսին խնդրեց, որ այդ վայրը, ուր խաչը գտնվեցավ, կառուցվի մեծ ընդարձակ եկեղեցի մը, որ միաժամանակ պիտի փոխանթագեր ոչ միայն քողքոթան, այլև Քրիստոսի Սուրբ Քերեսմանը։ Եվ այդ բոլոր շինարարության պատասխանատուն էր Մագարիոս եպիսկոպոսը։ Նույն այս Մագարիոսն էր, որ 325 թվականին Նիկիո Սուրբ ժողովին նախակահն էր։ Քանի որ Երուսաղեմ են գուկա, որ Քրիստոսի պատմությունը այդպես վերջացավ իր խաչելությունով, մահով, հարությունով և ցիտենյացլերեն համբարձմամբ, որպես Սուրբ Երկրի եպիսկոպոս, թեև իր քերազանց եպիսկոպոսը Գեսարիո և Սեփոս եպիսկոպոսներ և ատադենը Երուսաղեմը Բաղեստինյան Գեսարիո կպատկաներ կամ կհարեր, ասով հանդերց Նիկիո ժողովին մասնակցող եպիսկոպոսները 318 անց Մագարիոսին նախակահ ընտրեցին և իր նախակության ներկայությամբ ստացանք մեր Նիկիո հանքանակը,
հավատամքի մի աստված եւ այլն։ Ուրեմն այս անձը Մագարիոսը շատ կարևոր անձնավորություն մնե։ Հետևյալը պետք է գիտնանք այս Մագարիոսի մասին։ Երբ շինարարությունը Կրեթե կատարյալ էր և Քրիստոսի վավերացված խաչը Քողքոթայի բարձունքին պիտի բարձրացնեին, այսինքն խաչ վերացի օրը, այդ նավագադիկի դոնին արթիվ ամբողջ դիեզերական եպիսկոպոսները Երուսաղեմ հրավիրված էին ներգա ըլալու այդ հանդիսավոր դոնագադարության։ Ներգաններում մեջ կար հայ գղերականներու խումբը։ Այս տեղի ունենա 335 թվականին։ Հավանական է, որ մեր Վրթանես հայրաբերը, Սուրբ Գրիգոր Լուսավորչի Անդրանիկ Զավակը, տարիքի պատճառով կարող չէր ներկայանալ, բայց կար այդտեղ այդ արդիվ հայ գղերականներու պատվիրակությունը։ Ասոր ավացույցը հետևյալն է. Մինչ հոն էին այլ եպիսկոպոսներու ներկայությամբ, մեր հայ գղերականները Մագարիոսին կպատմեն, թե ինչպես Հայաստանի մեջ կամ մեր մոտ մգրդության արարողությունները այլևայլ ցևերով կընթանան, ամբողջովին դարբեր Երուսաղեմի կանոնեն, և քալով Սուրբ Հաղորդության նույնպես պատարակները նույն օրինակ չէին, նամանավանդ ինչպես այս հայ գերագանները ականատես եղան Երուսաղեմի ձեսերուն։ Եվ ուրեմն Մագարիոսեն կխնդրեն քրավոր թելադրությունը, թե ինչպես այս երկու կարևոր խորհուրդները կանոնավորվին Հայաստանի մեջ և կամ հայ եկեղեցու մեջ։ Եվ Մագարիոսը սիրով կընդունի և մեր Վրթանես հայրապետին նամակ մը կգրե, որու մեջ կբացատրե, թե ինչ որ այսպես կգադարվի Հայաստան, ցևով մսխալ է, ավելի կանոնավոր ցևը այսպես է։ Այս կրությունը խիստ կարևոր է այլևայլ պատճառներով։ Նախ և առաջ այս նամակը մեզ հասած է հայերեն թարգմանությունով և մաս կգազմե մեր կանոնակիրքին։ Եվ այնքան լավ ճանցված է, որ Անանյա Շիրագացին բավական մեջբերումներ ունի այս նամակեն։ Եվ նույն նամակը դարձյալ կգտնվի քիրք թղթոցի մեջ, և ժամանակակրական օրեն պետք է քիրք թղթոցի ամենասկիզբը զետեղվի, ճիշտ ինչպես որ Լուսահոգի Երուսաղեմի նորար Սրբազան Բոհարյանը իր քիրք թղթոցի հրադարակության մեջ այդպես ժամանակակրական օրեն այս նամակը, հարազատ նամակը լալով, ամենեն առաջ զետեղած է։ Ուրեմն, անդրադառնանք այս նամակին կարևորության։ Նախ և առաջ ապացույց է, թե հայ պատվիրակությունը Երուսաղեմ ներկա էր այսպիսի մեծ փառատոնի մը, որ կգոչենք նավագադիկ եկեղեցյաց, որ գզուկատիբի խաչ վերացի դոնին հետ։ Այսինքն քրիստոնեության առաջին օրեն իսկ մենք հայերս հոն էինք։ Եվ քալով այս թուղթի կարևորության, որ բավական ընդարձակ թուղթ է, թերևս կրնանց քիրք կոչել զայն, բայց որպես թուղթ նամակ խրգված է, մեր հայ մատենակրության, մեր հայ ընդհանուր պատմակրության մեջ ասկե հին
կրությունը չունենք։ Ժամանակակրական օրեն եւ փոխանթագությամբ այս հայերենով մեզի հասած թուղթը մեր ոսկեթարյան քրագանութենեն ալ ավելի հին է, վաղ է։ Սա չի նշանակեր հիշատակություններ չգան հայոց մասին ասկից առաջ, անշուշտ բոլորս գիտենք շատ կա, նույնիսկ բարսկական արձանագրություններից ի վեր հույն պատմակիրներու մեջ հիշատակություններ կան հայոց մասին եւ այլն, բայց որպես փովանթակ քրություն ծայրե ծայր հայոց պատկանող ասկե հին քրություն չունինք մեր պատմակրության մեջ եւ կամ մեր պատմության մեջ։ Ես այս գիրքը հրադարագեցի անգլերեն թարգմանությամբ եւ մեկնությամբ 2008 թվականին, 40-ը ավելի ապացույցներ բերելով, թե այս քրությունը իսկապես 4-րդ տարու քրություն է եւ ոչ 6-րդ տարու, ինչպես հայր Ներսես Ագինյանը համոզված էր առանց պատճառներու և կամ շինձու պատճառներով, և 40-ը ավելի ապացույց, թե ինչու այս քրությունը չի գրնար 6-րդ տարու քրությունը լավ, ինչպես որ Ագինյան կբնդե։ Եվ այսօր գրեթե բոլոր պատմապաներ, որ այս քրության ծանոթ են, արդեն համոզված են, թե այս իրոք 4-րդ տարու քրություն է Երուսաղեմեն, մագար IP ծերամբ։ Այլ կարևորություն այս նամակին հետևյալն է. ունենք 4-րդ տարեն երկու ևս քրություններ հունարենով, ուր մգրդության և Սուրբ Պատարագի խորհուրդներու մասին կանոններ կան, բացատրություններ կան, բայց այս քրություններուն հեղինակին ով լալը չեն գիտեր, ստացողներուն ով լալը չեն գիտեր, իրենց քրության ճշգրիտ թվականը չեն գիտեր, բայց քալով Մագարիոսի արվրդանես հայրապետին թուղթին, հեղինակը գիտենք, ստացողը գիտենք, քրության վայրը գիտենք և քրության ճիշտ տարին։ Ուրեմն դիսակիդության մեջ այս քրությունը խիստ կարևոր է, որովհետև մեզի կիմացնե, թե ինչպես և ուր այսպիսի դիսական կանոնները սկսան։ Երուսաղեմի կենտրոնական թերը շատ կարևոր է հայ եկեղեցու դիսակիդության, պատմության, ճարտարապետության և այլն, և այլն։ Օրինակի համար ճիշտ այդ արդիվ էր սեպտեմբերի 5-335 թվականին, երբ Քրիստոսի խաչը կողքոտա կբարձրացվեր, այն ադեն նոր շարականներ կերկվեին այդ արդիվ, և այդ շարականները դագավին մեզ հասած են և վստահ եմ մեր շատերուն ծանոթ շարականներ են. Փառք Սուրբ Խաչիդ, Խաչի քո Քրիստոս, Խաչն գենարար, այս բոլորը 4-րդ տարու սկիզբից կան և Երուսաղեմեն։ Հետաքրական է, որ մեր սիրելի Սուրբ Գրիգոր Նարեկացին Սուրբ Խաչի իր ներփողյանի մեջ թերևս անդրադառնալով այս իրողության գսե երանի անոնց, որոնք մեզ մի առաջ խմփովին Խաչի այս երկերը երկած էին։ Ոչ միայն այսպիսի ձեսեր, նույնպես պետք եսեմ, որ մեր քրիստոնյա հավատքի մեջ միան երկու կարևոր խորհուրդներ կան, ամենակարևորը մանավանդ նոր գդագարան են, որ է մգրդությունը
եւ հաղորդությունը։ Հետաքա խորհուրդներ ավելացված են նամանավանդ ռոմեական եկեղեցու կողմէ, եւ այսօր եկեղեցիները 7 խորհուրդ կընդունին, բայց սա մեզ համար փնիկ հայկական ավանդություն չէ, որովհետեւ մեր մոտ եկեղեցու ներքև ինչ որ գադարվի խորհուրդ է։ Կարով Բյուզանդական շրջանի հայոց քաղաքության կամ ներկայության շատ պատմել կա, 4-րդ տարը չվերցացած արդեն հայեր խմբովին սկսած են Երուսաղեմ գալ որպես ուխտավորներ։ Որոշ հույն հայրեր այլևայլ ժամանակակրություններու մեջ կամ հիշադակարաններու մեջ կհիշեն հայոց ներկայությունը Երուսաղեմ որպես ուխտավոր, ոմանք նույնիսկ անվամբ։ Հինքերորդ տարու սկիզբին այնքան հայ ուխտավորներ եղած են Երուսաղեմ, որ շատեր ուզած են մնալ որպես մենագյաց ճգնավորներ, բայց վանականություն կամ միապանական վանականություն կամ միապանություն միասին ապրել, այդ սովորությունը չգար վանական, մենագյաց էին, ճգնավոր էին, առանցին գապրեին քարարներու մեջ հոսոն, բայց 405-ին հայմը Յութիմիաս անունով Մալաթիայեն եկած 405-ին Հութայի անաբադի մեջ կսկսի Սուրբ Երկրի մեջ առաջին վանականությունը, եւ իր մոտ կհավաքվին այլևայլ երկիրները վանականներ, եւ այս վանքը այնքան կմեծնա, որ հետագային Հութայի անաբադի մեջ քանիցս վանքեր կհիմնվին, բոլորը շնորհիվ մեր այս հայ հիմնադրին, թեև անունը հունական անուն է Յութիմիաս, բայց իր վարքակրողը, որ իր աշակերտներեն մեկներ եւ Պաղեստին գաբրեր, կվկայե, որ օրին մեկը Մալաթիայեն 400 անցե ավելի ուխտավորներու խումբը, իրենց հորդանան քետ ուխտակնացության ընթացքին այցելեցին Յութիմիոսի վանքը եւ մասնակցեցան դեղույն արարողություններուն։ Յութիմիոսի աշակերտներեն քանիցս եղան եպիսկոպոսներ Պաղեստինի այլևայլ քաղաքներու մեջ, այսպեն գային 3 եղբայրներ, որոնք այնքան տպավորվեցան, ուզեցին վանական թարնալ եւ հոն մնացին, որոնց մե մին եղավ Անթր հորդանանի մույս ափին եպիսկոպոսը Մադաբա քաղաքի մեջ, ուրիշ եղբայր մը եղավ Ճապնայի եպիսկոպոսը, որ քաղաք մներ Երուսաղեմի եւ միջերկրական ծովու միջև, իսկ երրորդ եղբայրը եղավ, այս շատ կարևոր կետմն է, Լուսարարաբեդը Սուրբ Մինաս Մադրան։ Այս կարևոր գետը հետևյալն է. Սուրբ Մինաս Մադուրը Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց մայր տաճարի հնակույն մադուրն է եւ կամ մասը, եւ ունեցած է այսպիսի հայ Լուսարարաբետը, եւ ճիշտ այդ մադրան գից այսօր, եթե այցելեք Սուրբ
Հակոբի մայր տաճարը, գա երկրորդ մադուրմը, որ հավանական է հոն թաղված է այդ Մագարիոս կոչված եպիսկոպոսը, որու մասին ես մի քիչ առաջ խոսեցա. Ուրեմն, Երուսաղեմի հայոց Սրբոց Հակոբյանց վանքի վայրը պատմականորեն Երուսաղեմի քրիստոնեության վերապերյալ Սուրբ Հարության տաճարեն յետք ամենակարևոր հաստատությունն է։ Ավանդությունը անշուշտ մեզ կպատմե, թե հոն եղած է Հակոբոս դիարն եղբոր առաքյալին բնակարանը, և նույն այդ հարգին դակ թաղված է Հակոբոս առաքյալը, որ Հովանես առաքյալի եղբայրը գլա Սեպետյոսի որդին, և այսպիսով մենք Սուրբ Հակոբ չենք սեր, այլ Հոգնագի Սրբոց Հակոբյանց, որովհետև հոն երկու Հակոբոս անվամբ առաքյալներ թաղված են։ Դիարն եղբայր առաքյալին քերեզմանը ըստ ավանդության խորանին դագը պետք է լինի, իսկ կլխաթրին կլխույն թաղման դեղը մասնավոր ուխտատեղի մնե Սուրբ Հակոբյանց տաճարեն ներս, ուր մտնող ուխտավորները անմիջապես այդ մադուրը գերտան և այդտեղ գերգրբակեն, գաղոտեն, մոմ գվարեն և այլն, և այլն։ Սա շատ կարևոր է պատմականորեն, որովհետև ըստ Կիրք Առաքելոտ 15-րդ գլխին Հակոբոսի շուրջ Պետրոս առաքյալի ներկայությամբ Բողոս առաքյալ ժողովի մասնակցեցավ հեթանոսած մի քանի հարցերը լուծելու, թե ինչպես հեթանոսները ավելի թյուրավ կարելի է քրիստոնյա դարձնել։ Ուրեմն, եկեղեցվով պատմության մեջ առաջին քրիստոնեական ժողովը եղած է Երուսաղեմի մեջ, Պետրոսի ներկայությամբ, բայց Հակոբոսի նախակայությամբ։ Այս ժողովին կարևորությունը հետևյալն է։ Ճիշտ է, որ Պետրոս առաքյալը մեծ և կարևոր հիմնադիր մնե հրոմայացված եկեղեցուին, այնինչ որ բոլորս լավ գիտենք, բայց Վատիկանի Սուրբ Պետրոս եկեղեցին և բաբական իշխանությունը այդպիսի կարևոր կամ առաջնագարկ դառնալ է առաջ, եղած է ասկե Հակոբոս դիարն եղբոր առաքյալի նախաղությամբ, որպես Երուսաղեմ մնացած առաքյալներու գլուխը և այդ խումբի մեջ ըլալով Պետրոսը։ Ուրեմն, մենք որպես հայ ժողովուրդ մեր Երուսաղեմի այս վաղ պատմության հետևելով կգրնանք իսկապես ասել, թե մեր հայոց Սրբոց Հակոբյանց մայր տաճարը այնքան եթե ոչ ավելի պատմական կարևորություն ունի քրիստոնեության պատմության մեջ, ինչքան գամ քան ավելի Վատիկանը։ Այսօր համար, թեև այսօր Երուսաղեմի մեջ կան երեք պատրիարքություններ, հայ, հույն և լատին, կասկած չի գա այս երեք պատրիարքությանց միջև մեր հայ պատրիարքության առաջնագարկությունը, քանի որ հոն է
մեր աթորը ուր Սուրբ Հագոբ Դիարնեղբայր Արաքյալը գապրեր եւ ուր Երուսաղեմի կամ Արաքելադան ժողովը գումարվեցավ ըստ կորց կարակելոցին։ Այս պատմելով գուզեմ ձեզ համոզել երևակայել Երուսաղեմի կարևորությունը պատմականորեն, նույնիսկ ասես կրնակ հաշվել որպես երրորդ կարևոր գետը, թե ինչու հայ Երուսաղեմը այսքան կարևոր է մեզ համար։ Կալով բյուզանդական շրջանին ունինք Երուսաղեմեն մեզի հասած ճաշոցի քիրքմը։ Ճաշոցը հադորմն է, որ գպովանդակ է այլևայլ օրերուն Սուրբ Քրային ընթերցումները, նամանավանդ ավետարանի ընթերցումը, Երուսաղեմի ցերակրած քրատարանի մեջ Սուրբ Թորոս գա մի բացարիք ցերակիրմը 121 համարով, որ գպովանդակ է թարգմանությունը Երուսաղեմի առաջին ճաշոցին։ Այս ճաշոցին յուրահատկությունը հետևյալն է. հետակա ճաշոցներ մեզի գուդան դոնական օրերը կամ միայն ընթերցվածները և թարերու ընթացքին փոփոխություններալ տեղի ունեցած են, ասենք 10-րդ թարու ճաշոցը, Սուրբ Գրիգոր Նարեկացու ժամանակվա ճաշոցը նույնը չէր, ինչպես ասենք Տաթևացու ժամանակվա ճաշոցը։ Բայց այս Երուսաղեմի ճաշոցին կարևորությունը հետևյալն է։ Այս միակ ճաշոցն է, որ ոչ միայն Սուրբ Քրային համարները կսահմանե, այլև կթելադրե ուր հավաքվիլ պաշտամունքի և ինչ կարդալ այդ օրը, նա մանավանդ տոնական օրերուն։ Երեք 84 թվականին սպանյացի մայրաբետմը Էգերիա անունով Երուսաղեմ գայցել է որպես ուխտավոր և այնքան կսիրե սրբավայրերը կորոշե 2 տարի մնալ այդտեղ։ Այդ 2 տարիներու ընթացքին Էգերիա սպանյացի մայրաբետը օրաքիր կվայե և օրևոր ուր որոր երթա ինչ ժամերկություններու տոնագադարություններու մասնակցի քրիգարներ ինչ ընտերցվեցավ, ինչ երկեցին, բատքամը ինչ էր և այլն և այլն։ Իր օրակրությունը ամբողջովին մեզ չէ ասած, բայց ամենակարևոր մասերը, տոնական մասերը, նամանավանդ ավակ շապատի օրակրությունները, ճիշտ այն, ինչ որ Էգերիա մայրաբետը իր օրակրի մեջ ունի, նույնությամբ նույնը ունինք Երուսաղեմի 121 ցերակրին մեջ։ Նորեն, ինչպես մենք պահած ենք այսպիսի երուսաղեմական ավանդական ժառանգմը։ Նույնիսկ ասկե ավելի, ես դոկտոր Նազինին ավարդաճարը կարդացած եմ հայ եկեղեցու ճարտարապետության մասին և անոր սկսպունքը Երուսաղեմեն սկսյալ։ Ես համոզված եմ, որ այնինչ, որ կգարտանք այդ կարևոր քրկի մեջ իսկապես իրողություն մնե։
հետաքրական է մեզի համար, երբ 7-րդ տարուն սկիզբը վրաց եկեղեցին, հայաստանյաց եկեղեցին են կանչատվեր, և բավական թուղթեր կփոխարինվեին երկու եկեղեցիներու միջև, վրացիները մեզ կհիշեցնեին, և երբեմն ալ մենք իրենց կհիշեցնեինք, թե չմորնանք, թե մենք բոլորս մեր ավանդությունը Երուսաղեմեն ստացանք։ Վեցերորդ տարու գիսուն Հուստինյանոս կայսրի ժամանակ այնքան ուխտավորներ և վանականներ կապրեին Երուսաղեմի մեջ, որ Անաստաս վարդապետ անունով մեկը իր օրակրության մեջ մեզի գիմացնե, թե գային Երուսաղեմի և շրջակայքի մեջ 70-ը ավելի վանքեր։ Հետաքա ցերքեր այդ ցանգին մեջ փոփոխություններ կատարած են, կարծես ցևով մը այդ բոլոր 70 վանքերը լրիվ հայկական վանքեր իմանալու կամ հասկանալու իմաստով։ Ես այդ ցուցակին վրա շատ կարևոր հոդված մը հրադարակած եմ ցուցնելու համար, թե այդ ցուցակը ինչպես սկսված է, բնակիրը ինչպես է, և թե ինչ պատահած է այդ ցանգին, ուր 70 վանքեր, որոնց մեծամասնությունը անվամբ իսկ հիշված է, թե հայոց կպատկանին։ Այդ ժամանակ հայ եկեղեցին, վրաց եկեղեցին, աղվանից եկեղեցին միևնույն եկեղեցին էր։ Կրնանք նույնիսկ սկսել հայաստանյաց եկեղեցին, ի Վրաստան, Աղվանք և այլն։ Ուրեմն մեգոմ է ճիշտ է ասել հայ վանքերեին, բայց պետք է ավելի ճիշտ իմանալ, թե այս վանքերուն մեջ կաբրեին հայ, վրացի և աղվան վանականներ ամենայն համերաշխությամբ, նույն հավատքով, նույն համոզումներով և այլն։ Ճիշտ այդ հավաքական միապանական հոգին է, որ քանթվեցավ 6-րդ տարու գեսենը սկսյալ, երբ կագետոնի հետևանքները այլևս Երուսաղեմ հասան և զանազանություններ սկսան ստեղծվել քաղգետոնականներու և ոչ քաղգետոնականներու միջև, և այդպիսով անչադումներ տեղի ունեցան։ Այս եկեղեցիները, նորից ասեմ, լիովին հայկական վանքեր չէին, այլ հավաքական վանքեր, հարավային Կովկասեն եգող Սուրբ Երգիր հաստատվող հայրենագիցներու։ Շատ հետաքրական է կանգնածվածի մեր հայ պատմիչը իր աղվանից պատմության մեջ, նույն այդ Անաստաս վարդապետի ցանգեն կանչադե, գզադե և անվամբ կհիշե մոտ 10 վանքեր և կամ միայն այն վանքերը, որոնք աղվանից անունով կանվանվեին։ Վանք մգար անունը Արցախ էր, վանք մգար անունը Քանցասար էր, և այլն, և այլն։ Նույն այս վանքերը հիշված են կանգատվածու պատմության մեջ արնվելով Անաստաս վարդապետի ցանգեն։ Կասկած չգա, որ Սիթենյաց լերը, որ մոտ 3-4 կիլոմետր տարածություն ունի, Երուսաղեմի արևմտյան կողմը 6-րդ տարուն ըստ ոմանց նկարագրությամբ
հարյուրավոր վանքեր ուներ։ Եվ նույն այդ լերան վրա մենք ունինք քանիցս հայ վանքերու ավերակները, մնացորդները, հաղճաբագի է շինված կեդիները հայկական արձանագրություններով, ասոնց նկարները պիտի տեսնենք։ Ուրիշ հետաքրական բանը, որ թեև սա այնքան էլ կարևոր չէ, բայց ոմանց համար կարևոր է, չորրորդ տարեն, հինգերորդ տարեն և հետագա բոլոր տարերեն այնքան հայ ուխտավորներ անընդհատ գերբով ներկա եղած են Երուսաղեմ, որ հոսոն երբեմն իրենց հիշատակ անունները թողած են, որպես հիշատակ այլևալ սրբավայրերու մեջ։ Վստահ եմ իմացած եք պրոֆեսոր Մայքլ Ստոնեն, թե ինչպես ինքը կարողացած է հաստատապես ստուգել երկու հայ ուխտավորներու, որոնք միասնապար կճամփորդեին, մեկը Փափկեն անունով, մյուսը Անանիա անունով, Նազարեթի մեջ իրենց անունները քարի վրա փորած էին այդպես, և նույն այս երկուքը հավանական է Երուսաղեմեն անցել են, մինչև Սինա իրենց ուխտագնացությունը կատարած են, և այդ ճամփուն վրա Սինայի անապատի մեջ նույն այս երկուքը նույնապար իրենց անունները քարի մեջ թողած են, ինչպես որ Նազարեթի մեջ։ Եվ այս երկու անձերուն այս հիշադակարանը ասենք կարևոր է, որովհետև այդ քարը Նազարեթի մեջ, ուր իրենց անունը գտնված է, այդ քարը գտնված է Բիզանտական եկեղեցվում քետնին դագը, և այդ քետնի կառուցվածքին մեջ թրամ գտնված է, որ 448 թվականին է, և այդ արդեն քարացած է այդ բյուզանդական եկեղեցին քետնին մեջ։ Իսկ այն քարը, որ Փափկենին և Անանյանին անունը գգրե, այդ քետնա հարգին տագն է, ուրեմն պետք է լալ 448 թվականին առաջ։ Այսն երևը գայցեք Մեսրոպյան դարերը ինչքան շուտ հասած են Երուսաղեմ։ Գրնամ ալավելի բաներ պատմել ձեզի հայոց ներկայության մասին այդ շրջանին, բայց անցնենք կարևոր շրջանի մը, երբ բարսիկ հարցակեցան Բյուզանդական Երուսաղեմ, և բոլոր Բյուզանդական եկեղեցիները և վանքերը գործանեցին առանց բացառության, բացի մեկ եկեղեցիմը։ Այդ մեկ եկեղեցին, որ չգործանվեցավ, և նկարը պիտի տեսնենք, Պետրեյմի Սուրբ Ծննդյան եկեղեցին է, որ շինված է Հուստիանոս կայսրի ժամանակ 6-րդ դարու 50-ին, ադգից առաջ կար ավելի հին Բյուզանդական եկեղեցինը, բայց բոլոր Սուրբ Երկրի մեջ հնագույն եկեղեցին, որ մինչև այսօր կգանգնի, Պետրեյմի Սուրբ Ծննդյան եկեղեցին է։ Այդ եկեղեցին միան չգործանվեցավ հետևյալ պատճառներով։ Հավանական է, որ այդ եկեղեցին ճարտարապետները և նկարներու արվեստավորները հայը լալու էին, որով դև բադի հաղճաբագիններու մեջ երեք մոքերը այնպես մնգարած էին բարսից արքաներու սկեսներով, և երբ Խոսրով 2-րդ
Սասանյան թագավորը Պետրեմի Սուրբ Ծննդյան դաճարը մտա բատին վրա Պարսիկ արքաներու նկար տեսնելով կարծես թե իր նախահայերեն ոմանք հովանավորած են այդ եկեղեցին շինարարությունը և հրաման տվա որ չգործանվի։ Այդ եկեղեցին այսօր գիսամբ կպատկանի հայոց և գիսամբ հունաց։ Եվ երևակայեցեք, սա Սուրբ Երկրի ամենահին եկեղեցին է, գեսը մերն է, Սուրբ Երկրի հնակույն եկեղեցին գեսը մերն է։ Նույն անշուշտ կրնանգսել Սուրբ Հարության դաճարի մասին։ Սուրբ քերեզմանը մեր և հունաց միջև է, լատինաց իրավունքը քերեզմանի մուտքին վրա է։ Լատիները իրավունք չունին Քրիստոսի Սուրբ քերեզմանին վրա պատարակ մատուցանել։ Ոչ իսկալ բաբը հրոմի, բայց հայ քահանան, և ուրախ եմ, որ դեր տաճատը մեր հետն է, հայ քահանան գրնահոմ պատարակել։ Եվ այսպես, Սասանյան խոսրով երկրորդը եկավ, ամեն ինչ գործանեց, բայց շուտով վերանորոգվեցան, և նամակ մգա, որ Սեպեյոսի պատմության մեջ բահված է, ուր Երուսաղեմի Մոդեստոս պատրիարքը մեր Գոմիդաս կաթողիկոսին, եթերորդարու սկիզբը, կգրե հետևյալը. Ձեզ մեկը խնդրեմ, առաջ վաբես, հայ ուխտավորներ շարունակեցեք ղրգել Երուսաղեմ, իրենց պետքություն ունինք։ Այսպիսի վգայությումը թե հայեր էին, որ այդ ուխտնատությունը կենդանի բաց էին, թարեթար և նույնիսկ այդ գործանում են և վերանորոգում են ետք Երուսաղեմի բյուզանդացի պատրիարքը կակնկալ էր հայոց շարունակական ուխտագնացությունը։ Անշուշտ այս թվականին ոչ շատ հեռու արաբական արշավանքի եկավ, և հայերս այդադեն շատ կարևոր թեր մղացանք, առաջին անգամն է, որ պատմության մեջ կհիշվի Երուսաղեմի հայ պատրիարքը անունով, անուններ Աբրահամ, և ըստ դեղվույն պատմության Աբրահամ պատրիարքը ճամփորդած է Արաբիա և հանդիպած է Մուհամեդի հետ, պահադելով և խնդրելով, որ հայոց ապահովությունը խոստանա, և այսպես վավերակիրով մը վերադարձած է Երուսաղեմ, և այդ վավերակիրը մինչև այսօր կբավի Երուսաղեմի հայոց պատրիարքութեն են ներս։ Նմանօրինակ վավերակիր մգա այդ ժամանակվա արաբական արշավանքի հրամանատարեն Օմարեն և իր հաջորդներեն Ումայյաց շրջանեն, և հայերս այսպես շարունակած ենք մեր գոյությունը այդտեղ, երբ ես Աբրահամ պատրիարքին պատմությունը գարտան, ինձ համար սա նման է մեր Հովանես Օծնեցի կաթողիկոսին, երբ Դամասկոս գնաց Աբասիդ խալիֆային հետ համացանության մկալու, որ հայերը արաբական դիրաբերության տակ ապահովությամբ ապրին։ Անցնինք խաչագիրներու շրջանին։ Խաչագրական պատմությունը մեր համար շատ կարևոր է, վստահ եմ այս մասին արդեն իմացած եք բարոն Մութաֆյանեն, երբ ձեզ այդ մասին խոսած է, ասկե ոչ շատ առաջ։ Գիտենք, որ առաջին խաչագրությունը պապական քաչալերությամբ
Սկսավ ֆրանսախոս, բելջիկայեն, ֆրանսայեն եւ այսպես հավաքվելով խաչակրական բանակները անցան Բիզանտիոնեն եգան Եդեսա։ Եդեսյո մեջ խաչագիրներուն երկու առաջնորդ եղբայրները հայ իշխանուներու հետ սիրարվեցան, որոնք Թորոս իշխանի աղջիկներն էին, եւ եղբայրներեն Անտրանիգը Բոլդվին անունով, Դեպույոն, նա քաղաքը, որ բելջիկայեն է ուրգեգուքան, եւ հավանական է, որ այդ ամուսնության պատճառով հայերս թերևս խանդավառված հետևած են խաչագիրներուն եւ մասնակցած են այդ առաջին խաչագրական արշավանքին։ Երբ խաչագիրները Երուսաղեմ մտան, մտնալուն պես Բոլդվինը թագավոր հրճագեցին, եւ թագավորական օծում եղավ Սողոմոնի դաջարի մնացորդած ավերակներուն միջև։ Քանի որ Բոլդվինը թագավոր օծվեցավ եւ ճանցվեցավ որպես Երուսաղեմի առաջին եվրոպացի լատին թագավորը, ուրեմն իր թագուհին, իր գինը արդա Թորոս իշխանին թուստրը գլա Երուսաղեմի առաջին հայ թագուհին։ Իր հաջորդը, Բոլդվին երկրորդը, որ իր զարմիկն էր, ճիշտ նույն առավ Մալաթիայի հայ իշխանին թուստրին հետ ամուսնացավ, որուն անունն էր Մորֆիա, եւ ահա երկրորդ սերունդի Երուսաղեմի հայ թագուհին։ Անոնք տղազավակ չունեին, միակ մեկ աղջիկ ունեին, Մելիսենդ անունով, այդ եղավ Երուսաղեմի երրորդ թագուհին, եւ մոտ 20 տարի ինքնիշխան իշխեց այդպիսի դեմը։ Այս բոլոր թագուհինները, մանավանդ Մելիսենդը, եղած են մեծ բարերարներ Երուսաղեմի, նա մանավանդ հայոց։ Մեր նկարները դիտածած են, պիտի տեսնենք մի քանի շենքեր, որոնք Մելիսենդ թագուհի նվիրատվությամբ կառուցված են։ Երբ խաչագիրները վերջիվերջո բարդվեցան 1187 թվականին Սալադինի ցերամբ, վկայություններ կան, թե հույն պատրիարքը փախավ Երուսաղեմեն, բայց հայոց պատրիարքը մնաց, եւ Սալահդինը այնքան դպավորված էր այդ պատրիարքին քաջությամբ, թե Սալադինը ինքը հրովարդակ մտավ հայոց ապահովությունը եւ անվտանգությունը վավերացնելով, այդ հալ կբահվի հայոց պատրիարքության արխիվներու մեջ Երուսաղեմ։ Ունեցած ենք հետակա ավելյալ այցելություններ մեր Գիլիգյան արքաներու կողմէ, Լևոն թագավորը, Վասակ իշխանը, հետում երկրորդ թագավորը եւ այլն, եւ ասոնք ալ իրենց անշուշտ մնայուն հիշադակները թողած են Երուսաղեմ։ Ես պետք է շուտով վերջացնեմ խոսքս, որպես քիչ մնալ նկարներ տեսնենք, բայց անցնենք ավելի ժամանակագից ժամանակվան։ Օսմանցիներ Երուսաղեմը դիրած են նա մանավանդ 16-րդ դարուն Մեծն Սուլեյմանի օրով, որ բավական զարգացած սուլթան մներ եւ շինարար, եւ բոլորս գիտենք իր թիվ մեկ ճարդարապետ Սինանի մասին, որ ոչ միայն բոլսո մեջ բացարիք ճարդարապետինով շենքեր թողած է, այլև ընկերակցած է սուլթանին եւ եղած է ճարդարապետը Երուսաղեմի ներկա բարիսպներուն։ Ուրեմն երբ Երուսաղեմ այցելեք, այն բարիսպները, որ կտեսնեք,
ասոնք Սուլեյման Սուլթանի ժամանակենեն եւ իր Սինան ճարտարապետի հղացած ծերն է։ Պետք օրնանք հետեւյալը, թե ինչու Երուսաղեմը դարձյալ կարևոր է մեզի համար։ Այդ խաչագիրներու շրջանեն, ասենք Կիլիկյան շրջանեն, որ ցեոմը խաչակրական թագավորություն մներ, մինչև Օսմանցիներուն ժամանումը։ Երուսաղեմը եղած է այնքան փարքավաճ տեղը, մանավանդ հայ մշակույթի։ Օրինակի համար, արևելյան Հայաստանեն մեր հայրերը, մեր վարդապետները, որ Երուսաղեմ գերտային Կիլիկիո ճամփով իրենց վերադարձին, Սիսի մեր կաթողիկոսները կստիպեին Սիս մնալ, հոնդասավանդել եւ այլն եւ այլն։ Եվ անշուշտ գիտենք, թե ինչպես նույնիսկ Վարդան արևելցին, երբ խորվիրաբեն կանցնի այլև արդեղերը, վերջապես Երուսաղեմ գուքա հոն մի քանի քորձեր կգադարե, որ ժամանակ չունի մասին խոսելու, եւ իր Հայաստան վերադարձին Հակոբ քիտնական կաթողիկոսը կստիպե Վարդան արևելցին Սիս մնալ եւ այդեղ մի քանի դարի վարդապետություն ունել եւ աշակերտներ հասցնել։ Նույնը կպատահի Հովհաննես երզնկացին, Երուսաղեմ գուքա վերադարձին Հակոբ կաթողիկոս նույնպես երզնկացին կխնդրե հոն մնա, եւ գիտենք երզնկացին հոնին չրած է Սիս եղած ադենը, իր կրությունները կմնան, նույնիսկ Երուսաղեմ իր կրած են մի քանի բաներ կմնան։ Բոլորս գիտենք Գրիգոր Դատևացին, Դատևի վանք կերտանք, բայց կմոռնանք, որ Սուրբ Գրիգոր Դատևացին Երուսաղեմի սրբոց Հակոբյանց տաճարին մեջ ծեռնաթրված է։ Հովհաննես Օրբելյանի ծերամբ, որուն ընկերակցած է ուխտակնացության, եւ Օրբելյանը այնքան կսիրեր Դատևացին, որ ճիշտ հոն Սուրբ Հակոբի խորանին զինք ծեռնաթրած է եւ այսպես վերադարձած են։ Երուսաղեմի ծերակրերուն մեջ ունինք կրեթե Դատևացու ընդհանուր քորձերը մի մեծ հադորով, որ 1405-ին ընդօրինակված է Դատևացու գենթանի եղած ժամանակը, եւ անշուշտ բնակրային մեծ կարևորություն ունի։ Ուրեմն այսքանը կպավե խաչագիրներու եւ Օսմանցիներու միջեւ, քալով Իսմանցիներու շրջանին Սուլեյմանեն ետ եգող սուլթանները անշուշտ այնքան զարգացած եւ իմաստուն չէին, գաշարագեր էին, լադիները կգաշարեին իրենց, հույները կգաշարեին, հայոց իրավունքներ են գարնեին, լադիներուն կուտային, հույներուն կուտային, մերոնք կուկային, կվերակրավեին մի քիչ ավելի գաշարելով, եւ կամ մեր հարուստ հայ վաճառականները այնքան հարուստ էին, որ հույներուն դված են ավելի կրնային դարն սուլտանին, եւ այսպես քիչ առ քիչ բահած են, երբեմն եղած են դժվարին դարիներ, երբ Սուրբ Հակոբը սնանկացած է, եւ Աստված կամ նախաղդամությունը գրգե այնպիսի պատրիարքներ, որոնք այնպես մգպրգեն գացությունը, որ Երուսաղեմի մեջ դարձած են սուրբեր, օրինակի համար Երուսաղեմի ամեն բադարակներու մեջ կամ սուրբերի բոլոր բադարակներու մեջ բադարակի հիշատակություններու ընթացքին կհիշենք Սրբույն Գրիգորի բարոն տիրոջ եւ Գրիգորի շղթայագրին, մեգը 17-րդ թարուն է, մույսը 18-րդ թարուն, ունինք սուրբեր Դատևացի են աստին։ Հետաքրական է, որ մեր հայկական ավանդության մեջ մեր հայասքի սուրբերը
Սուրբ կճանցվեին իրենց կենթանի եղած ժամանակ եւ այդ կմնար հետ մահու։ Ուրեմն հայոց մոտ սրբացման կանոն չունինք։ Ասորամար երբ 2 տարի առաջ մեր մեծ երերնի նահատակները պիտի սրբացնեինք, այնքան դակնվրայություն կար, թե ինչպես պիտի սրբացնենք։ Իրողություն այն է, որ արդեն սուրբ էին։ Մենք Նյու Յորքի մեջ ունինք սրբոց նահատակած եկեղեցի, որ 50 տարի ավելի առաջ շինված է։ Երբոն երթակ, որ է մեկուն հարցնեք, որ սուրբ նահատակած անունով է այս եկեղեցին, որ է մեկը պիտի սե, անշուշտ մեր մեծ եղերնի նահատակներու հիշատակով է այս եկեղեցին կառուցված։ Սա իսկական հայկական ավանդությունն է։ Եվ այսպես Երուսաղեմ կշարունակե իր քոյությունը։ Շնորհիվ իմաստուն պատրիարքներու, եւ ես համոզված եմ, որ մեր ներկա Նուրհան պատրիարքը այսպիսի անձն է՝ շինարար, հսկիչ, զարգացած, եւ Երուսաղեմը մեծ կարողություն ունի այսպիսի առաջնորդիմը, որովհետեւ դժվար է ներկայացությունով այսպիսի պատմական քաղուտ մբահել, կամ ավելի ճիշտ պատմական պատրիարքություն մբահել առանց քաղուտի։ Քաղուտի քոյադևությունը շատ կարևոր է, անշուշտ Երուսաղեմի մեր միապանությունը իր առաջին հերթի առաքելությունն է սրբավայրերը և հայոց իրավունքները բահել և պաշտպանել։ Բայց նորեն պետք է ասեմ, առանց քաղուտի այսպիսի պատմական պատրիարքությունը և այսքան կարևոր և շատ սրբավայրեր առանց քաղուտի անգարել է բահել։ Ներկա միապանությունը հոն լիովին իսրայելյան հպատակ չէ, թուրսեն գուկան, վիզայով կմնան, իրենց սաբական ցեղով մը պետության ցերքն է, և պետությունը գրնա ուզածանել։ Մենք նղախնամության և Սուրբ Հագոբին գավադանք, թե մեր ինքնությունը, մեր ավանդությունը, մեր ժառանգը Երուսաղեմի գա և պիտի մնա հավիտյան։ Անշուշտ այդ քաղուտը շատ ցավ մեծ եղերնի պատճառով, և երբ բավական վերապրոներ այդ մեծ եղերնի ընթացքին, հասան Երուսաղեմ մանավանդ մեծ խումբով որբեր վանի շրջանեն, որոնց մեջ շատեր եղան վանական և նույնիսկ ապակացու պատրիարք, օրինակ Երիշե պատրիարք Տերդերյանը, որին նկատմամբ մեր ժամանակագից հայ քրողներու մեջ նա մանավական գղերական շարք են ներս, և նույնիսկ անգետուրս մեր մեծակույն հեղինակները մեկն է։ 2004 կամ 6 թվականին Քրոցկուտի 1600-ամյակը դոնեցինք, առանց ընդառնալու, որ մեր ժամանակագից ներփողական քրականության մեջ Եղիվարդի կամ Երիշե պատրիարք Տերդերյանի մաշտոց ծինվիրված ներփողյանը ինձ համար կլուխ գործոց է մեր քրականության մեջ, այդ գործին ոչ մեկ հիշատակություն եղավ։ 2001 թվականին մեր քրիստոնեության թարցի 1700-ամյակը տոնեցինք, ոչ ոք հիշեց Եղիվարդի մեր լուսավորիչը, որ մեր արդի քրականության մեջ կլուխ գործոցն է այդ նյութին շուրջ։ Դարվե դարի վարդանանց կտոնենք, ոչ ոք կհիշե նույն հեղինակին Գարմիր զորավարը, որ Եղիշեյեն աստին, ոսկեթարեն աստին, վարդանանց մասին լավակույն կրությունն է մեր քրականության մեջ։ Այսքանը կպավե, շնորհակալություն ձեզի։
գեշ ժամունինք մի քանի նկարներ տեսնելու որպես ավացույց մի քանի բաներու որ ես սի բայց պետք է ասեմ որ ամենակարևոր գեդերը որ շեշտեցի անոնց նկար չի գա եւ ուսամ այդ պերանացի նկարները ծեր հիշողության մեջ կմնան շնորհակալ Եկրանը միացնենք, քննելա։ Ասի մոդեն արնված ընդհանուր նկարմն է Երուսաղեմի։ Այս տաճարը Երուսաղեմի ընդհանուր նկարներում մեջ հաճախ կտեսնեք, ամենակենտրոնական դեղն է Երուսաղեմ։ Ասի եղած է մորյա լերան ժայրե կակատը։ Այդ ժայրե կակատին վրա Սողոմոնի տաճարի ժամանակ բղնցե շինված զոհի սեղանը, պատարակի կենդանիներ մատուցանելու սեղանը բղնցյա, հաստատված էր այդ ժայրին վրա։ Ատկե առաջ Դավիթի ժամանակ այդ ժայրը հնցանի ժայրմն էր, Եվ ժայրին ներքև գա քարայրմը, որ մաքրված սորենը գբահվեր, և ունան անունով մեգեմը Դավիթ թագավորը հողը արավ, ամեն ինչ պատրաստեց, ասված իրենսավ թուն արյունոտ ցերքեր ունիս, չեմ ուզեր, որ թուն շինեց տաճարը, կուզավակը Ցողոմոնը պիտի շինե։ Ուրեմն նույն այդ ժայրին վրա, Սողոմոնը բղնցյա սեղանը հաստատեց, և ժայրը, որ նախապես ծորեն գբահեին, ժայրը եղավ այնտեղը, որ զոհերու ճարբը գհավաքվեր, և ադենե կանաներ գիչնային հոն, այդ ճարբը գմաքրեին, ուրեմն եթե այդ սելելու լակ այս շենքին ներքևը, պիտի տեսնեք թե մորա լերան ժայրե կակատը, ուր ըստ ծննդոց քրքին Աբրահամ պատրաստ էր իր Իսահակ զավակը զոհելու։ Ուրեմն այն ուր, որ Աբրահամ իր զավակը պիտի զոհեր, և նույն այն դեղը, ուր Սողոմոն տաճարը շինեց, նույն վայրն է, մորյա լերն է։ Անշուշտ ասի իսլամական գոթողմն է, և շատեր կարծեն իսլամները Երուսաղեմի մեջ ինչ իրավունք ունեն, և անշուշտ ըստ իրենց ավանդության
Մոհամեդ իբրտե աստուծո գաղութերը ասելով որ ամեն մարգարե Երուսաղեմեն կան սուրբ երկրեն եկած է ինձի ալհոնդար ուրեմն հրեշի պես հրեշտակ մի եկած է զինք Երուսաղեմ պերած է Մոհամեդը այդ քարայրը մտած է աղոթելու եւ աղոթելեն յետք այդ քարայրին առաստաղը այս մեծությամբ մոտ 1 մետր գլոր ծակ մգա Մամեդականներ գավնան որ այդ ծակը բացված է Մոհամեդի յետ երկինք սլանալու ժամանակ անշուշտ անդերյակը լալով այն երողության, որ այդ գլոր մեծ ծագը ժայրին մեջ թեպի քարայր տանող ադի հալած ճարբերու հոսանքին համար է ամենանտերս, ասկից այս ավանդութենեն զատ իսլամներ ան որև երևան չունիմ Երուսաղեմ և անչուշ տասի առասպելական է ասենք շատ էր անչուշ պացի Ամեդականներ այդ գավադան։ Բայց կալով թե իսլամ, թե քրիստոնյան և թե հրյա գրոնքներու, պետք է ասել, որ այս երեք ապրահամյան գրոնքներու մեջ միան քրիստոնեությունն է, որ այդտեղեն գծակի։ Ալլա Սինայեն եկող հրյաները Մովսեսի ժամանակ կամ ալլա Բաբելոնեն վերադարձող հրյաները Նաբուկոդոնոսորին յետք և կամ Գյուրոս արքայի ժամանակ իրենք իրենց հրեայությունը իրենց հետ այդ երգիրը բերեն։ Քրիստոնեությունը միակ հավատքն է, որ սուրբ երգրի մեջ ծնավ։ Ուրեմն կալով իրավունքներու քրիստոնյաները ավելի իրավունք ունին, քան ուրիշներ։ Ցավալին ան է, որ քրիստոնյաներու թիվը այնքան նվազած է սուրբ երգի մեջ այլևալ պատճառներով, որոնց մասին խոսելու ժամանակ չունենք, բայց իրողությունը ան է, որ ոչ միան ամբողջ միջին արևելքի մեջ, նամանավանդ Երուսաղեմի մեջ քրիստոնյաներու թիվը հազիվ 5% է այսօր։ Ասի 2008 թվականին հրադարագած քիրքիս կողքն է և ինչպես ասի մեր մատենակրության, մեր բատմակրության վերապերյալ հնակույն քրությունն է, որ ծայր է ծայր, կողք է կողք հայոց կվերապերի։ Եվ այս մասին դագավին կսպասեմ մեր հայ պատմակիներ մեր ուժան ունել, ողջ մնաց։ Լավ, շարունակենք։ Գրադարան նալ հարուստ։ Բյուզանդական շրջանի հայ մնացորդներեն ամենեն հետաքրքրական է, այս հաղճաբագի է շինված կրնակ կարդալ Վասն հիշադագի և Փրկության ամենայն հայոց, որոց ձան վանս դերն գիտե։ Ասի 6-րդ թարեն է, շատ հավանական է 6-րդ թարուգիսուն, այս կգտնվի հին քաղաքի հյուսիսային բարիսպեն միան 350 մետր անդին։ Եվ ասոր ողքին դագավին ուրիշ վանք մնալ գտնված է, ուր բավական հայկական արձանապատներ գտնվեցան, շրիմնաքարեր և այլն, և նույնիսկ արձանագրությունով հաղճաբագիներ։ Ցիտենյաց լեռան վրա կան երեք տարբեր վայրեր, ուր բավական ծավալով այսպիսի
մոզաիկ հաղճաբակի եկեղեցիներու, մադուրներու, վանքերու եւ մի քանի դեղեր ճաշարաններու քեդիններ մնացած են եւ արնվազն 5 նմանօրինակ հաղճաբակիներ կան նմանօրինակ արձանագրություններով. Չոչիկ, Շուշանիկ, Վարդան, Հագոբ եւ այլ անուններով. Ասի գտնվեցավ 90-ական թվականներուն, երբ Երուսաղեմի քաղաքաբեդարանը փողոց մը գտնայցներ, քաղաքին հյուսիս արևմտյան գոմը եւ ճամփանչի նազարենին ընդարձակ 6-րդ տարու վանքի մը հետքերը գտնվեցան, որում մեջ ունինք այս, ես Հյուստատես, պետք է ավելի մոտ ենք, քան որ նորից կարդամ, այո, կգրնամ այստեղ ենք արդալ, շնորհակալություն, հաղճաբագս, այո, ես Հյուստատես, հանի, Հարնի ասեն կարծի, սաղճաբագած, որ երորդով, այո, անձանկարաչ, որ մտանեք, բազմիցս, որ մտանեք, ի դունս զիս և զեղպայրն իմ զղուգաս հիշեսեք ի Քրիստոս. Ձեզիս ինչպես Մելիսենտ հայ թագուհին Երուսաղեմի բարերար եղած է այլևայլ եկեղեցիներու, սա իր կառուցած եկեղեցիներուն լավագույնն է, այսինքն Երուսաղեմի մեջ խաչակրական շրջանեն մեզի հասած եկեղեցին այս է, աստվածամոր մորը Սուրբ Աննայի անունով կոչված է, բայց ցավոք հայոց չի պատկանիր, լատինաց կպատկանի, ֆրանսացի կաթոլիկ Պեր Բլան, սպիտակ հայրեր միաբանության։ Ասիգա Պետրեմի Սուրբ Սննդան վայրն է, այս կպատկանի հայոց եւ հունաց եւ ամեն գիշեր, գիշերը սելով այսին գես գիշերը ետք, հայերս ունինք մեկ ժամվա պատարակ այստեղ, հույները մեզ մի առաջ կան վերջ չեմ իշեր, բայց լադիները միայն գողքին գրնան աղոթել, բայց տաճարը լիովին հայոց և հունաց կպատկանի, այս տաճարին պայդե թուրը հետում թագավորի կողմէ շինված է և հայկական հիշատակարան ունի հետում պեն թագավորի անվամբ։ Ասի Պետրեմի ընդհանուր տեսարանն է և այս նկարի մեջ ինչ որ գտեսնեք աչին, կրեթե երկու երրորդը նկարին թեպի աչ հայոց կպատկանի։ Ասիգա Պետրեմի Սուրբ Սննդյան տաճարն է, որ ինչպես ասի Սուրբ Երկրի հնակույն եկեղեցին է 6-րդ տարեն և ինչ պատճարով մնացած է և փրկված է, թեպի աչին պատին հաղճաբակիներու մնացորդներ կգտնենք, բայց մոգերու նկարը այսօր մի քիչ աղավաղված է, բայց երբ խոսրով Սասանյան թագավորը անշուշտ իր լիագադար ճոխությամբ տեսած է այդ պատը և այսպես եկեղեցին փրկվեցավ։ Ասի Սուրբ Հարության տաճարի մուտքն է, ներկա կառուցվածքը խաչագիրներու ժամանակեն է, ասկից ետք այս Սուրբ Քերեզմանն է, քերեզմանեն ներս միան հայոց և հունաց կպատկանի, քերեզմանին շուրջ տարին զատկվա գիրագիի նախորյակին շապատորը, մարդ փունչ մմոմերով
մոմերը գվարեն դուն գտանին այն համոզումովոր կամ հավատքով ըստ տեղույն ավանդության, թե մինչ Քրիստոս քերեզմանի մեջ կնչեր, շաբաթ օրը քերեզմանեն լույս ծակեցավ, և կարծեք հրաշքով այդ լույսը դարվեդարի կկրկնվի, բայց գիտենք, որ հրաշք չէ։ Այսպիսի բաներ բյուզանդացիներ շատ ունեին, ուխտավորներուն հետաքրքրությունը և հավատքը պահելու համար, ասի Քողքոթայի խորանն է, ամեն բադրյարք, որ ընդրվի, պետք է դեղվույն պետություններեն վավերագրերը ստանա, Իսրայելի պետութենեն Հորդանանյան թագավորեն, այս նգարը 2013-ին, երբ Նուրհան պատրիարքը ընդրվեցավ, իր ուղերձը թագավորին արաբերենով կարդաց, անոր համար թագավորը ապշած է, թե այս հայ նորընդիր պատրիարքը ինչավոր արաբերեն կգարդա և արաբերեն կխոսի։ Ասի ներգա միապանությունն է, և գերևի հատակ իչանք վերջացը։ Մյուսը նայինք, ասիկ առաջին աշտ։ Երուսաղեմի միապանությունը լիազորություն ունի պատրիարքության հարցերով, անշուշտ նաղաքաղության պատրիարքին։ Երուսաղեմի աբական Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միապանության ցերկն է։ Ցավոք կսեմ, թե բարձրակույն ուսման նկատմամբ մի քիչ պակաս կա, որովհետև նախկին պատրիարքը համոզված էր, որ երբ ասոնք բարձրակույն ուսումը ստանան, միապանությունը կթողեն գերթան, և ափսոս, որ իր պատրիարքության շրջանին երկու միապաներ այդպես էին, բայց այսպիսի սովորությունը դգարության կդանի, որովհետև երբ միապանությունը պետք է ազին չապ ուսյալ միապաններ չունի, պատրիարքական ժառանգությունը անուս անձինը ցերկը ինալու կվտանգվի։ Ասի Երուսաղեմի քարտեզն է, Երուսաղեմի հին քաղաքին մեկ վեցերորդը տարածքով հայոց կպատկանի, երևակայեցեք, Երուսաղեմի հին քաղաքին մեկ վեցերորդը, նայեցեք այդ անգյունի փոքր քարտեզին, կտեսնեք իսլամական դաջարով հանդերձ տաջիկները ունին երկու վեցերորդ, քրիստոնյաներ ունին մեկ վեցերորդ, հրյաներ ունին մեկ վեցերորդ, հայերս ունին մեկ վեցերորդ, բայց անշուշտ անգլերենով Armenian quarter կգոչվի, այսին հայոց շրջան, բայց տարածքով բարի սպին ներս մեկ վեցերորդն է Երուսաղեմի ընդարձակության։ Հին քաղաքը շատ մեծ չէ, եթե երևակայեք, որ քարագուսի է, և ցեով մը քարագուսի է, յուրաքանչյուր գոմ 1 կիլոմետր է, և հին քաղաքը Քրիստոսի ժամանակ հյուսիսային բարիսպը ճիշտ այս սև կիծներ, եթե այս սև կիծը կրնակ շարունակել այսպես, և հարավեն բարիսպը ավելի հարավեր գես տարածությամբ, բայց ընդհանուր տարածությունը նույնն է, բացի այն, որ գիսամբ Երուսաղեմի հին քաղաքը տեպի հյուսիս փոխադրված է բարիսպով հանդերձ, բայց Քրիստոսի ժամանակ այդ հյուսիսային գեսը չի գար, այս անգյունը չի գար, և հարավը գիսուն չապ ավելի հարավգիչներ։ Այս ընդարձակ հաղճապակի է կետինն է, որ Երուսաղեմի հյուսիսային բարիսպեն 350 մետր անդին
գտնված է, այն արձանագրությունը, որ տեսակ վասն հիշադակի ամենայն հայոց, որոց անվանս միան դեր գիտե, ավելի հյուսիսն է, քիչմը անչատված ընդհանուր կետն են, բայց բոլորը նույն դեղույն մաս կգազմե։ Ավասիկ ավելի մոտ են նգարված մոզայիկներ, ասոնք ցիթենյաց լերան վրա կգտնվին, եթե օր մայցելելու լակ, ներգայիս դեղը ռուսական վանք է, և իրենց վանքի տարածության մեջ երեք տարբեր կետիններ կան, հինգ տարբեր մեծ հայկական արձանագրություններով, այն պետք է ասել, որ շատ լավ հոգադարությամբ կբավին, թեև մերը չեն, բայց պատմական օրեն մերն են։ Եվ նույնպես պետք է ավելցնել, որ հայկական մոզայիկները ըստ բոլորին ճանաչումով Սուրբ քաղաքին ամենակեղեցիկ բյուզանդական մնացորդներն են։ Եվ ըստ գրեթե բոլոր Երուսաղեմի մեջ օտարալեզու կործածված զբոսաշրջիկներու կամ ուխտավորներու արցերն ուղեցույցներու մեջ հետևյալը գսվի։ Հայոց, Սրբոց, Հակոբյանց տաճարը Երուսաղեմի ամենակեղեցիկ տաճարն է։ Եվ իսկապես, երբ մտնեք, ձեր հոգին վերամփարձ կսկաք և ձեր աղոթելը կուկա։ Ներողություն։ Ասի Սուրբ Հակոբի տաճարին արդակին դեսքն է, անշուշտ տարերու ընթացքին բավական ճարտարապետական փոփոխություններով դուրսից այսքան կեղեցիկ տեսք չունի, բայց եկեղեցի են ներս տարբերել լիովին։ Հայոց վանքի մուտքը և այս Թուրեն ներս կարծեք հայոց վանքը հին քաղաքեն ներս երկրորդ հին քաղաք մնե։ Վանքի Թուրը քաղաքի Թուրի չափ է և այնքան երկաթյա հաստատություն մնե թևից մերց։ Նույնիսկ վանքի մուտքին արաբերեն արձանագրություններ կան տարբեր իշխանական գամբերություններու կողմեն մտնողներուն զգուշացնելու, թե հայերը տևական պաշտպանություն ունին Սուրբ երկրի մեջ։ Ասիգա այն հրովարդակն է, որ Աբրահամ պատրիարքը Մուհամեդի վավերացումով բերած է Երուսաղեմ, ասիգա Օմարին վերակրյալ հրովարդակ, չալլա այս հրովարդակները իրենց նպատակին բավական ծառայած են։ Ասիգա Սալահդինի հրովարդակն է հայոց ապավությունը և այլն և այլն։ Հութայի անաբադի մեջ ներգայիս կան երեք մեծ վանքեր, երեքն ալ հունաց կպատկանին, բայց պետք չէ մորնանք, որ ծագումով հայկական վանքեր էին և հաստատված էին այդ մալաթյացի հյութիմոս վանականություն հաստատող անցին աշակերտներու կողմ է։ Ասիգա Մար Սաբայի վանքն է, ասիգա Երուսաղեմի և Երիքովի գես ճամփան ծորին մեջ շատ մոտիկ է հյութիմոսի վանքի ավերակներուն, ասալ փորձության լերան վրա վանք մնե Երիքովի կողքին, Հութայի անաբադի մեջ։
Սկա Սուրբ Հակոբ եկեղեցին մուտքին զարդն է, Սուրբ Հակոբի ավակ խորանը, որու սեանին տակ, թաված է Սուրբ Հակոբոս դիարնեղ պայր առակյալը։ Եկեղեցվո դաճարը 4 սույներու վրա հաստատված է, այս սույնինգից կտեսնեք 2 աթոռներ, մեկը աջին, ուր միայն պատրիարքը կնստի իր քահագալության օրը միայն, իսկ մնացյալ օրերուն գողքի աթոռին մեջ, և Սուրբ Հակոբի տոնի օրը այս աթոռը, թափուր մնացած աթոռը, Սուրբ Հակոբ առաքյալի անունով կզարդարվի, կարծես իր հոգին տագավին ողջ է և գմնա այդ աթոռին քահագալը։ Նուրհան պատրիարքն է իր քահագալության օրը 2013-ին, և նորից կտեսնեք 2 պատրիարքական աթոռները քով-քովի։ Այս մադուրը, որ կտեսնեք մի քիչ լույսով, ասիգա Սուրբ Հակոբ դիարն եղբոր մադուրն է, որ գլուխը թաված է խորանին տակ, և շատ կարևոր սրբատեղի մնե մեզի համար, իսկ ցախի թուրը գարաչնորդ է Սուրբ Մինաս մադուրը, որ եկեղեցվույն հնակույն մասն է 4-որդ տարեն, երբ Սուրբ Մինասի մադրան մեջ է, որ Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց կանցերը կբահվին, այդ կանցերուն մի քանի նգարները պիտի տեսնենք, ասիկա Գլխաթիրին խորանն է, ուր ցածի մարմարիա քարը գլխուն թաղման տեղը կնշե։ Նուրհան պատրիարքը պատարագի կպատրաստվի Սուրբ Հակոբի տոնին արթիվ։ Սուրբ Հակոբի տաճարը այնքան հետաքրական եկեղեցի մնե, որ տարվա տարբեր ժամերուն լույսի թափանցումը կարծես ներշնչումը կկրկնապատկե։ Երուսաղեմի ձեսը միշտ թափորով է, և բոլոր անոնք, որոնք Երուսաղեմ մեծած են, թափոր շատ կսիրեն, որտև գրեթե ամեն օր թափոր գա, իսկ Սուրբ Հարության դաճարի մեջ ուրբաթ, շաբաթ և գիրագի թափոր գա, գիրագի օրերը, երբ պատարագը Սուրբ Քերեսմանին վրա կդարվի, պատարագին հետ նորեն 3 անգամ թափոր գա, ուրեմն Երուսաղեմ երթալ և թափորի չմասնակցիլը հազվակյուտ թեպք մնե։ Ասիգաս հյուսիսային բատն է, ներողություն, արևմտյան բատն է, որտև խորանը թեպի արևելք է, կմպետը Սուրբ Հակոբի տաճարին 2 երանգյուն խորանը մոդեն, հսկումի ժամ, նարեգացի գերքեն, ընգալ կաղսուրթյամբ, և այդ երկած ադեն այսպես ծունգի գուկան։ Ասիգա ոտն լվայի օր է, երբ պատրիարքը 12 գղերագաններու ոտքերը գլվա, և հետո գարակով գոց է։ Ոմանք կարծեն ինչու գարակով ոտքը գոծեն։ Հոբի քրկի մեջ օրդնություններեն մեկը, ասվածային օրդնություններեն մեկը, ոտքը յուղով կամ գարակով օծել է, ուրեմն այս ավանդությունը հոբի հին գտագարանի քրկին կբարդինք։
Սուրբ Մինասի, Սուրբ Հագոբի վերապերյալ քանցերու մեջ կան ահագին մասունքներ, այլևայլ սուրբերու դոնական օրերուն այդ սուրբին մասունքը կփերվի այսպիսի բահբանակի մեջ, կողքին ավետարանը, և մասունքները կբահվին Սուրբ Գլխաթիր Հագոբի խորանին վրա, և ամեն մարդոնք երթա մասունքները համբուրելու։ Սգիհներ, խաչեր, նար Սուրբ Հագոբի աչներ, այս սգիհները 16-րդ, 17-րդ տարեն են, շղթայգրի ժամանակ են, կավազաններ, այս թակը շղթայգրին թակներ, երկար ադեն Երուսաղեմի ավանդության մեջ մեր պատրիարքները շարունակեցին այն ինչ որ ավանդական հայ եկեղեցու քահագալի կաթողիկոսի պատրիարքի թակն է, չաթալ թակ, ադի անշուշտ գիտեք, երբ Կիլիկյան շրջանին Կիլիկյան կաթողիկոսները այսպիսի նվերը ստացան լատինացվաբեն և ավանդությունը շեղվեցավ։ Ժամանակակրական սխալ չաթալ թակով կամ երկջուղ թակով։ Սուրբ Գրիգոր շղթայագիրը ուներ Երուսաղեմացի աչագիծը, որուն անունն էր Հաննե Եպիսկոպոս։ Հաննե Եպիսկոպոս գրած է իր ժամանակվա Երուսաղեմի պատմությունը, ինչպես հույներ, լադիններ և այլ փորձած են հայոց իրավունքները խլել և այլն, ընդարձակ պատմությունն է։ Այս նգարը կգաղվի Գլխաթրի մադրան մեջ, շատ փոքր նգար մնե, և նգարին անգյունը Հաննե Եպիսկոպոսն է Երուսաղեմացի։ Ավետարանի կողքեր Կիլիկյան Լևոն թագավորը ընտանյոք, այս Կիլիկյան ավետարանները ցերագրած մատենաթարանի մաս չեն կազմեր, այսինքն Սուրբ Թորոս մադուրը չեն բավիր, ասոնք Սուրբ Հագոբի բացարիք քանցերն են, որ Սուրբ Մինաս մադրան կամ քանցատան մեջ կբավին։ Վասակ Իշխանը, շատ ուրախ եմ, որ դոկտոր Լևոն, պրոֆեսոր Լևոն Չուկազյանը հոս է, ինքը գրնաց նգարներու մասին շատ ավելի բացատրություններ տալ։ Ասի Սուրբ Թորոսի ցերակրադունն է, ուր Երուսաղեմի մոտ 4000 ցերակրերը կբահվին, և որոնք նորար Սրբազան Բոհարյանը առանցին ծուցագի անցուցած է 11 հադորներու մեջ։ Իմ մեծ հայրս ճիշտ այս խորանին դագը թաղված է, բայց ոչ անմիջական դագը, բայց ուղագի դագը քարայրի մեջ։ Թերևս իր անունը Աբրահամ էր, և իմ անունս Աբրահամ ինքը տվավ, թերևս իր հոգին է, որ իմ մեջս ցերակրերու հետաքրքրությունը ստեղծած է, որտև ինքը ցերակրերուն դագը կքննանա։ Անշուշտ կճանչնակ ցերնախակահը, Երուսաղեմ պաշտոնական ձևով մահացելած էր, և
վանք այցելելու նպատակ չուներ, բայց ուզեց միայն նորայր սրբազանը տեսնել և նորայր սրբազանին ցերկը համբուրել, այդ 11 հադորնոց ցուցակ ցերակրացի պատրաստության համար։ Սուրբ Ագոպի ընդհանուր տեսարանը առնված վանքի տանիքներեն մեգեն, իսկ այս փակը մեծ փակ կոչվի, այսօր ավելի արդի նկար չունիմ, այդ խեցը, որ բադերու վրա կտեսնեք, այդ խեցը վերցված է և ավելի բնական, ավելի հին քարաշեն, քարադաշ բադը կտեսնեք։ Նուրհան Բադրյարքը այս վերջին 2 տարիներու ընթացքին Սուրբ Ագոպի դաճարը լիովին վերանորոգած է, ներքեն, ներսեն, դուրսեն, տանիքը, ամեն ինչ։ Սուրբ Ագոպի մայր դաճարի մաս կգազմե հարավային մատուրմը, որ Զաքարիա այնթափցի Բադրյարքի օրոք, որ շատ կցանգար Սիմեոն Երևանցի օրոք կաթողիկոսը լալ, բայց այդ պատեհությունը չուներ, վերջապես այդ պատեհությունը ունեցավ, բայց Էջմիածինը այնքան գսիրեր, որ ճիշտ Սուրբ Ագոպի կողքին այս մատուրը շինեց և գոչեց Սուրբ Էջմիածին. Մադուր վերածվել է առաջ, եկեղեցին մուտքը հարավեն էր և ոչ թե արև մուտքեն։ Հին եկեղեցիներու կամ բազիլիկե ամենահին եկեղեցիներու մուտքը եղած է միշտ հարավեն։ Ուրիշ ապացույցն է, թե այս եկեղեցվուն սկիզբը կամ հիմքը շատ շատ ավելի հին է, կան ներգա եկեղեցին։ Ներգա եկեղեցին կառուցված քսույները, կմպետը և այլն 10-11 տարու շրջանեն է։ Սուրբ Էջմիածնի մադուրը, պատերը ամբողջովին զարդարված են Քութահյայից եկած մեր հաղճաբակի վարպետ աշխատավորներով, արհեստագետներով, արվեստագետներով Երուսաղեմ գործած են գործնակը, ինչպես սովորություն էր, զանգակ գործածել է առաջ։ Ասի ներգա իսրայելյան բատն է, որ Երուսաղեմը Բեթլեհեմեն կանչած է։ Ցավոք սրտի շատ մահեր, որոնք Երուսաղեմ չէին կրնարապրել, քանի որ ատեղի ապրուստի ծախսը, վարձքը և այլն շատ թանգ է, Բեթլեհեմ հաստատվեցան, այսպիսով անչատվեցան Երուսաղեմի բնակիչ նկատվելով, որ դարձյալ պատճառն է Երուսաղեմի հայ քաղաքի բնակչության նվազման։ Նկարմը Սուրբ Գրիգոր Շղթայագրին, այնինչ որ իր վիզեն գաղած է, իսկական երկաթե շղթամն է, որ դագավին գբահվի Սուրբ Ագոպեն ներս գտնվող այլ մադրամը մեջ, որ գգոչվի Սուրբ Ստեպանոս։ Ուխտավորներ գուկան այդ հսկա ծանր երկաթե շղթան և խաչը իրենց վիզը գանցնեն և աղոտ կնեն։ Այդպես թափարելով Սուրբ Գրիգոր Շղթայագիր այնպիսի մեծ գումարներ հավաքած է, Բադրյարք ընդրվել է ետք և Երուսաղեմ եկած է դեղվույն բարդքը վճարելու, վանքը մեծ զատգի տոնեն ետք, գիրագի կեսորեն վերջ, վանքի մեծ փագի մեջ դեղի գունենա անթաստան
ձեզը։ Ես պետք է ասեմ, որ շատ լավ գլա, երբ կամ եթե հայ գղերականներ այլևայլ երկիրները նամանավանդ հոստեղ են, կոնե մեկ երկու տարի ծառայելու նպատակով երթան Երուսաղեմ և այդտեղի զինվորյալ միապանության գողքը գնալ օժանդակել իրենց, որովհետև մեր սրբավայրերը այնքան շատ են և մեր միապանները ամեն տեղ պետք է լան օրեոր և բարդականություններ ունին, քանի որ իրենց թիվը քիչ է, իրենց այդ սրբավայրերը շրջելու և բադարակ մատունցանելու կարգը կամ հերթը ավելի հաջող կուքա։ Ուրեմն, եթե միապանությունը կամ գղերականներու այցելությունը շատնա, իրենք մի քիչ ավելի հանգիստ կգրնան ունենալ և ավելի արթուն պաշտպանություն ունենալ։ Այս պիտելա Երուսաղեմի հայոց միապանությունը մի քիչ ավելի զարգացնելու։ Ես այս պատկերը շատ կսիրեմ, որովհետև այս պատուհանը այն դեղն է, ուր ես մեծա։ 6 տարեկանես մինչև 23 տարեկանս ես այս խուցին մեջ մեծած եմ։ Եվ սենյագին մույս կողմը Սուրբ Հագոբի ավակ մուտքի պատուհան է։ Սուրբ Հագոբի մեջ բոլոր արարողությունները բադեն բարգած տեղս կլսեի։ Թարցյալ վանքեն դեսարամը, վանքի մեջ կան այլևայլ թաղեր, երևակայեցեք, ընդարձակ դեմն է, հին քաղաքին 1/6 ճիշտ։ Վանքեն ներս կա 2-րդ վանքը, ասիկա հրեշտակապետած վանքն է, որ Մելիսեն Թակուի ժամանակով շինված է, եղած է տարիներով կամ տարերով մայրապետներու վանք։ Այժմ մայրապետությունը թաթրած է հոն, երբեմն ուխտավորներ հոն կմնան, բայց տեղվույն մատուրը տեղացի հայերուն, որոնք սերուն տարերով երուսաղեմացի են, հրեշտակապետած վանքի ծառաներն են։ Այս խորանն է հրեշտակապետած եկեղեցին, ասիկա հայոց պատրիարքարանի շենքն է, պատրիարքարանը ինքնին վանքի պատերեն թուրս է և այս կամարին վրա է մասամբ և մասամբ թեպի ցախ, մասամբ թեպի աջ։ Նույն այս ճամփանն է, որ բոլոր անոնք հին քաղաք կմտնեն արևմուտքեն կամ Դավիթի աշտարակի կողմեն, ներկայանունն է Ջաֆա գեյթ, և մինչև հրեից թաղը գերտան թեպի լացի բադը հրյաններուն կամ Սողոմոնի տաճարին, այդ բոլոր հրյանները ուզեն չուզեն այս կամարին դագեն կանցնեն։ Եվ գրնակ երևակայել մոլերան թրյաններու միտքեն ինչեր գրնան անցնիլ։ Ասի միապանությունն է նախկին պատրիարք Թորքոմի օրով, ճիշտ վանքի թուրեն թուրս, անմիջապես թուրս, ներկա ժառանգավորած վարժարանն է, գամընձայարանն է, որ շինված է Ալեքս Մանուկյանի կողմէ։
մեր ներկա ժառանգավորները հոն կրեթե ընծայարանի աշակերտները կրեթե ամբողջովին Հայաստանցի են։ Ատկից ալավելի, ասան բոլորը Հայաստանցի դղակ են։ Եվ ինչ լավ գլա Հայաստան ուսանած դղակներ հոն երթան միապան լան, որովհետև հոն բարձրակույն ուսում ստանալու գարելիությունը քիչ է, եթե ոչ դժվար և կամ անգարելի, բայց պետքություն գա ուսյալ գղերականներու։ Ասիգա Գեթսեմանեի մեջ Սուրբ Աստվածամոր քերեսմանն է։ Սուրբ Աստվածամոր քերեսմանը իջնալու համար մարդ պետք է բավական աստիճաններ ցած իջնա, այս տեղը կպատկանի հայոց և հունաց։ Եկեղեցին ինքնին խաչագիրներու ժամանակեն Մելիսեն Թագուհի օրով շինված է, և բոլոր հայ թագուհիները երեքնալ Արդան, Մորֆիան և Մելիսենդը այս ասիգա մուտքն է Սուրբ Աստվածածին եկեղեցին, ծորի մեջ է, երբեմն երբեմն չրհեղեր գլահոն, եկեղեցին չուրով գլեցի մինչև թուրը, և ետ այդպես պադահի կմակրվի։ Ասիմ եղբարն է, որ մի այս բոլոր նգարները ստացա, երբ մեր ուժանը ինձ ստիպեց նգարներ ծուցնելու, ես մոտս նգարներ չունեի, և եթե եղբայրը ստավի տգեհետևի այս ուղագի տարածայնված խոսքիս, շնորհակալություն տավիտ այս բոլոր նգարներուն։ Երբ Սուրբ Բույս Մարիամ եկեղեցու տաճարի սանտուխներեն իջնանք, սանտուխներու ճիշտ այդ կիսուն երկու գամար գա, այս երկու գամարները դեղմը չեն առաջնորդերը, այս գամարները շինված են Արդա, Մորֆիա և Մելիսեն Թագուհիներու քերեսմաններուն վրա։ Հայրս միապան էր Երուսաղեմ, և իր վերջին 20 տարիներու բարդականությունը հոս ծարայել էր, և հայրս ամեն օր այս թագուհիներու քերեսմանին վրա խնգարգություն գներ։ Ուրեմն ոչ միայն եղբորս հիշեցի, այլև մեր հանգուցյալ հորը։ Ասի խորանն է քերեսմանին վրա Սուրբ Գույս Մոր։ Ամեն առավոտ հայերս պատարակ կմատուցանենք հոս։ Համբարձման լերան վրա գա բյուզանդական հին եկեղեցիմը, որ հայերս և ույներս երբեմն հայոց արդոնությամբ ղպտիններն ու ասորիները համբարձման դոնին հոս պատարակ կմատուցան են։ Հայերը վրանի տակ, հույները վրանի տակ, 1910 թվականներուն ադեններ մեծ հայրս վանքին թերցակը հլալով ընդարձակ վդար վրա մշինած էր, գաբույտ ջերմակ քույներով, և երբ հույները եկան դեսան իրենց ասկային քույներով հայկական վրամը, գրվի պրնվեցան, մեծ հայրսալ այդ գրիվի մեջ պրնվեցավ և իր աչքը գործնցուց։ Ուրեմն իմ բապերս այսպես ծարայած են սերունդ է սերունդ թար է թար։ Հոս նորեն պետղեմ ծննդյան
տոնին թափորով միապանությունը եկեղեցի կմտնե, Սուրբ Սննդյան եկեղեցի են ներս, Սուրբ Մսուրին մոտ, նույն ատքարայրն է պետխեմի, ժամանակ չունիմ ձեզի բատմելու, թե ինչպես հնակի դագան օրեն, կասկած չի գա, թե այս է քարայրը, որ ըստ ավանդության Քրիստոս ծնած է։ Քրիստոսի ժամանակ Պետրեմ փոքր քյուղ մներ, և այս քարայրը այդ քյուղի փլրան ճիշտ կակատնագետիներ։ Եվ հավանական է, որ այսպիսի ընդհանուր նպատակի մծարայեր, ինչպես Օթևան, ուր Օթևանի մեջ տեղ չիգար, Ախորի մեջ ընտանիքը հաստատվեցավ։ Սուրբ Ծնունդին ամիջապես հաջորդող արևածագին հայերս հորդանանք հետ կերտանք մգրդության արարողության համար, ասի հրյական գոմն է, ինչպես կտեսնեք Իսրայելյան թրոշակը, ասկե մի քանի տարի առաջ հորդանանի ներկա թագավորը Աբդուլլան հայոց հող տվավ, որպեսի հայկական եկեղեցի շինվի հորդանան քեդի հորդանանյան գոմը, և այսպիսով ծննդյան տոնին, աստվածահայտնության տոնին, հայեր Իսրայելյան գողմեն և հայեր հորդանանյան գողմեն, հորդանան քեդի երկու գողմեն կհանդիպին և միասնապար գերքեն։ Ասիկա Սուրբ Հարության դաճարի թափորներեն մեկն է, ասալ ձաղգազարդի օրով Սուրբ Գերեզմանին շուրջ թափոր մնե, թափորը գշարունակվի Սուրբ Հարության դաճարեն մինչև հայոց վանք։ Ընդհանուր տեսարանը Սուրբ Հարության եկեղեցի են։ Սուրբ Հարության եկեղեցին այսօր հին քաղաքի մեջտեղը կարծես թաղված է։ Սուրբ Հարության եկեղեցվո դաճարը, որ Յութիջյան անունով Ֆրեզնոյեն, Կալիֆորնիայեն հայ ճարտարապետիմը գործն է։ Հայկական պատարագ Քրիստոսի Սուրբ Գերեզմանին առջև, լույսի դոնը, քողքոթան և այլն։ Լավ, ժամը ինին տասը գած ցեզի, երկու ժամեն ավելի պահեցի, բայց ներուժանին արդոնությամբ, եթե հարց պատասխան, եթե հարցեր ունեք, նախ իմ շնորհակալությունը ձեզ ձեր հանգամանալի ձեկույցի համար։ Բավական ներկայացրիք Հայ Երուսաղեմի պատմությունը։ Արմեն Խաչատրյան, մասնագիտությամբ աստվածաբան։ Կուզեի մի հարցի շուրջ ձեր տեսակետը իմանալ։ Նկարների ժամանակ ցուցադրվեց Սուրբ Էջմիածնի մատուռը, և ուզում եմ մի փաղագից բացել, ուրեմն Հայ Երուսաղեմի պատմությունից գիտենք, որ Երուսաղեմի պատրիարքներից Եղիազար այն թափցին, հակասություն ունենալով Էջմիածնի կաթողիկոսության հետ, այդ մատուռը կառուցում է և Սուրբ Էջմիածին է անվանում, և մինչև անգամ այնտեղ սրբալույս Միրոն է օրհնվում, որպեսի Էջմիածնից Միրոն չվերցնեն, որովհետև այնքան էին խզվել հարաբերությունները, որ Էջմիածնի Հակոբ Ջուղայիցի կաթողիկոսը սպառնում էր, որ ես քեզ Միրոն չեմ տա, և այդ հարցն է լուծվեց Երուսաղեմում, տեղում պատրիարքը միաբանության գլխավորությամբ Միրոն օրհնեց, և հետագայում այդ վեճերը բավական շարունակվեցին,
Մինչև անգամ 1664 թվականին Եղիազար այն թափցի պատրիարքը Հալեպի սրբոց Քարասնից մանկանց եկեղեցվո մեջ ձեռնադրվում, մոծվում է կաթողիկոս և լինում է Երուսաղեմի ինքնագլուխ կաթողիկոսը։ Այդ պատմությունը հարցը այն է, ինչու տեղի ունեցավ։ Մեջ շատ մանրամասնություններ չի ասվում։ Չմոռնանք,